Ողջույն սիրելիներս, ձեզ հետ ինչպես միշտ Մարինը։ Այսօր կսովորենք ինչպես գործել ուղիղ։ Այստեղ մենք ունենք երկու թել, հատերը հավաքելուց հետո, սա թողնում ենք մի կողմ, սա։ Եթե ուզում եք չփաթաթել այսպես մատի վրա, այսպես, անցկացնում եք ճկուտով, այսպես, և այսպես, մեկ անգամ էլ ցույց տամ, այսպես, և այսպես, ինձ համար շատ դժվար է այսպես գործելը, ես սովորել եմ փաթաթել, կամ ընդհանուր կարող եք երկու հատ, այսպես հակառակ ուղղությամբ փաթաթել, և գործել, բայց ես հիմա այսօր կփաթաթեմ մատիս, հանում ենք առաջին, կարող եք վերևից օգտագործել, կարող եք ներքևից օգտագործել, ես խորհուրդ կտամ առաջինը գործել, մանավանդ առաջին շարքինը, թելը ձգում ենք հիմա, գոյություն ունի երկու ուղիղ գործելու ձև, մեկը ներսի կողմից վերցնում ենք ներսի թելը, այսինքն գործում ենք միջից, և գոյություն ունի հաջորդ ձևը, որ գործում ենք եսպես, հիմա առաջինը կգործենք եսպես, շուղը մցնում եք թելի արանքից, այս մյուս ձեռքով այսպես եք անում և հանում, նորից մցնում եք այսպես և այս մատի օգնությամբ հանում եք, աշխատում եք այդ ընթացքում այս մատով բռնեք այս թելերը, որ իրանք անընդհատ առաջ չգան, նորից մցնում եք և հանում, այս մատով ոնց որ հրում եք, հա, մցնում եք, գործում և հրում, հանում, հետո այս մատով, կարող եք և չսեղմել, եթե ձիք եք գործել, ստիպոց եք լինելու անընդհատ այսպես սեղմել, ուրեմն հիմա, ցույց եմ տալիս հաջորդը, ոչ թե այստեղից եք մցնում, շուղը այլ մեջից, քանի որ ինքը այսպես օղակ է, այսպես մեջից մցնում եք, նորից նույն գործողությունով թելով, նորից հանում եք, կրկին, մեջից, այսպես, վերցնում եք թելը և հանում, իսկ վերջինը միշտ թարս եք գործում, հիմա սովորեցնեմ թարսը, ուրեմն քանի որ մենք գործեցինք երկու տեսակ ուղիղ, հիմա գործենք երկու տեսակ թարս, կրկին, առաջինը գործում կամ հանում եք, ես միշտ գործում եմ, միշտ, ուրեմն թարս գործելու համար թելը պարտադիր, մեկ ռոպե, թարս գործելու համար թելը պարտադիր պետք է լինի դեպի ձեզ, ուրեմն շուղը մցնում եք այս կողմից, վերցնում եք այս թելը, աշխատում եք միշտ ձախ ձեռքով, աչը քիչ ավելի քիչ եք օգտագործում, եթե արագ եք գործելու հետո, արդեն նոր այսպես պետք անեք, սկզբնականում պետք է աշխատացնեք այս մատը, ուրեմն այսպես մցրեցիք մատով, թելը դեպի ներքև եք իջացնում և հանում, նորից մցրեցիք մատով ներքև, այսպես բռնում եք թելը և հանում դուրս, բռնում եք թելը, հանում դուրս, հիմա հաջորդ տեսակը, մցնում եք
տանում եք դեպի թելը, պտտեցնում եք թելը մատի ուղությամբ, սա մի քիչ բարդ է, սա արդեն երբ որ կընտելանաք մյուս թարսին, նոր կկաղանաք սա, պտտեցնում եք, սեղմում և հանում, պարտադիր ես 4 մատերը օգտագործում եք գործելու մեջ, բռնում եք թելը, պտտեցնում եք, այսպես, և հանում, նորից ծուց տամ, ուրեմն թելը այսպես է, մցնում եք դուք, բռնում թելը, պտտեցնում, սեղմում եք և հանում, հետագայում արդեն հարկ չի լինի սեղմել, ոչ այստեղ, ոչ այստեղ, արդեն եթե վարջ սովորեք, հա, և կրկին մեկ անգամ այսպես, պտտեցնում եք և հանում, վերջինը գործում եք այս մյուս թարսից, ահա երկու շարկ գործեցին, ձեզ բարի գործում եմ մաղթում, սովորեք, գործեք, հիմա շատ ակտուալ է շուխով գործելը, այսօր այսքանը, շնորհակալ եմ ինձ դիտելու համար, կհանդիպենք, բակա։